Տիգրան, Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը հանդիպում է ունեցել ուսանողների եւ դասախոսների հետ, որի ժամանակ մի շարք պնդումներ ու հայտարարություններ է արել, կուզեմ դրանցից մեկին անդրադառնանք մասնավորապես, նշել է, որ Հայաստանն է հրահրել պատերազմ 2018-ից 2020 թվականների իր քաղաքականության արդյունքում, ոնց է վերաբերվում այս պնդմանը առհասարակ։ Այո, կարծում եմ այս հայտարարությունը երկու մասի պետք է բաժանել, փաստական մասի, արդյոք համապատասխանում է այդ պնդումի իրականությանը, բայց նաև արձագանքներին եւս երևի կարելի է անդրադարձ կատարել, այսինքն այդ տեսակետը քննադատող անդրադարձել։ Փաստական առումով կարծում եմ, որ ճիշտ մոտեցում չի, ճիշտ կարծիք չի, ես կարծում եմ, որ Ադրբեջանը առնվազն վերջին 15 տարվա ընթացքում պատրաստում էր պատերազմի, այսինքն դա հստակ կարելի է տեսնել նաև ռազմական տեխնիկայի գնումների քաղաքականությունից, բառազինության գնման քաղաքականությունից, ես ընդհանուր առմամբ մտածում եմ, որ Իլհամ Ալիև իշխանության գալով առաջին տարիների ընթացքում քաղաքական որոշում էր կայացել հարցը ռազմական ճանապարհով լուծել։ Բացի այդ, եթե վերցնում ենք այդ ժամանակահատվածը 2018-ից 20 թվական ընկած ժամանակահատվածը, ես կարծում եմ, որ եթե հեղափոխություն չլիներ, պատերազմը կսկսեր 2018 թվականին։ Այս կարծիքը հիմնված է մի քանի տեղեկությունների ու փաստերի վրա։ Նախ հիշեցնենք, որ 2018 թվականից առաջ, եթե չեմ սխալվում, 2017 թվականին կամ 18 թվականի սկզբին, հիմա միգուցե սխալվում եմ, տեղի են ունեցել նախագահական ընտրություններ Ադրբեջանում, որի ընթացքում շատ հետաքրքիր մի երևույթ էր նկատվել, երբ ընտրողները massայաբար իրենց քվեաթերթիկների վրա գրում էին, որ մենք ընտրում ենք քեզ, Իլհամ Ալիև, այն նախապայմանով, որ դու ազատագրելու ես Ղարաբաղը։ Պարզ է, չէ՞ որ Ադրբեջանի պես երկրում այսպիսի ֆլեշմոբներ չեն կարող տեղի ունենալ առանց կենտրոնից եկող հրահանգից, այսինքն սա էր այդ ընտրությունների հիմնական մեսիջը։ Եվ երկրորդ տեղեկությունը, որը ես առաջին անգամ եմ որևէ տեղ հրապարակային ասում, միգուցե նաև արժե մի օր գրել դրա մասին, այն է, որ 2018 թվականի սկզբին հայկական կողմերը ունեին հետախուզական տվյալներ, որ 2018 թվականի մայիսին Ադրբեջանը նոր հարձակում է պատրաստում։ Այդ մասին ես գիտեմ, քանի որ 2018 թվականին, եթե չեմ սխալվում, փետրվարին Բակո Սահակյանը Ստեփանակերտում հրավիրել էր խորհրդակցություն, որի մասնակցել են նաև մարդիկ, որոնց ես ճանաչում են, ու այդ տեղեկությունը հայտնել է։ Եվ նշել էր, որ ունենք 2 ամիս ժամանակ պատերազմին նախապատրաստվելու համար։ Ես կարծում եմ, որ երբ սկսվեց այդ շարժումը 2018 թվականի ապրիլին, այն առաջին հերթին ուշադրություն սևեռեց Հայաստանի վրա եւ իշխանապողությունը մեծ հաշվով նկատվեց աշխարհով մեկ Հայաստանը ինչ որ միջազգային մամուլի, միջազգային հանրության ուշադրության կենտրոնում է։ Դա պատճառներից մեկն է, ինչու Ադրբեջանը այդ պահին որոշեց չգնալ էսկալացիա եւ երկրորդ պատճառը կարծում եմ այն է, որ Ադրբեջանի իշխանությունները ինչ որ հույսեր էին կապում այս նոր կառավարության հետ, որովհետեւ այս կառավարությունը հիմնականում արցախյան ծագում չուներ, մեծ հաշվով Հայաստանի առաջին կառավարությունն էր, որը Ղարաբաղյան շարժումից չէր ծագել։ Շատերին հայտնի է նաև, որ 2018-19 թվականների ընթացքում գաղտնի շփումներ գոյություն ունեին Հայաստանի եւ Ադրբեջանի տարբեր պաշտոնյաների միջև, այդ մասին մամուլում եւս հրապարակումներ եղել են, երբ պետք չէ շատ կենտրոնանալ այդ թեմայի վրա, բայց Ադրբեջանը փորձում էր հասկանալ որն է լինելու կառավարության, նոր կառավարության քաղաքականությունը Ղարաբաղի հարցով, բայց այն, որ Ադրբեջանը արդեն իսկ 18 թվականի դրությամբ պատրաստ էր պատերազմին, այն, որ զինվում էր, այն, որ ուժերի դիսբալանսը այնքան էր խախտվել, որ Ադրբեջանը պատկերացնում էր, որ կարող է հարցը ռազմական ճանապարհով լուծել, ակնհայտ է։ Այս ամենը նշելով, այնուամենայնիվ պետք է արձանագրել, որ 2018-ից 20 թվականը ընկած ժամանակահատվածում Հայաստանի վարած քաղաքականությունը Ղարաբաղի հարցում եւ մի շարք այլ արտաքին ուղղություններով Ադրբեջանին հնարավորություն է տվել լեգիտիմացնել իր հարձակումը, վաճառել այն հիմնական դերակատարներին։ Այսինքն Ադրբեջանը կարողացել է Հայաստանին ներկայացնել որպես ապակառուցողական կողմ եւ տարբեր միջնորդների դերակատարների հետ շփումներով մեծ հաշվով ներկայացնել այն պատկերը, որ այս մարդկանց հետ ընդհանրապես հնարավոր չի բանակցել, հնարավոր չի ինչ-որ բան պայմանավորել։ Եվ այդ առումով այս քննադատությունը ոչ թե Քոչարյանի քննադատությունը, որ Հայաստանը հրահրել է պատերազմը, այլ այն քննադատությունը, որ Նիկոլ Փաշինյանը
որևէ ջանք չի գործադրել պատերազմից խուսափելու համար, ամբողջովին լեգիտիմ են, որովհետեւ եթե մենք հիշենք այդ ժամանակահատվածը, Հայաստանի իշխանությունները պնդում էին, որ բանակցային սեղանին փաստաթուղթ գոյություն չունի։ Տարիներ անց մենք իմացանք, որ այդպիսի փաստաթուղթ գոյություն ուներ, Նիկոլ Փաշինյանը ինքը անձամբ խոստովանեց, որ այդպիսի փաստաթուղթ գոյություն ուներ։ Զորոյական կետից բանակցելու մասին այդ հայտարարությունը, այսինքն մենք հիշում ենք նաև տարբեր շփումներ նաև անձամբ ունեցել ենք տարբեր գործիչների հետ, փորձում էին փոխել բանակցությունների տրամաբանությունը, փորձում էին Լեռնային Ղարաբաղը լիիրավ բանակցային կողմ դարձնել, ինչը չէր ընդունում օրինակ միջնորդների կողմից։ Դե այն ամենահայտնի հայտարարությունները Արցախը, Հայաստանը եւ վերջ նոր տարածքները, նոր պատերազմ, նոր տարածքներ, դրա մասին բոլորը գիտեն, բայց ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ հիմնական խնդիրը այն էր, որ այս թիմը չունենալով որևէ արտաքին քաղաքական ու անվտանգային background գիտելիքներ, փորձ, պարզապես չէր գիտակցում պատերազմի մոտալուտ լինելը, այսինքն նրանք չէին հասկանում, որ պատերազմը շատ մոտ է, նրանք նաև չէին հասկանում հսկայական տարբերությունը մեր կարողությունների ու Ադրբեջանի կարողությունների միջև, այսինքն ոչ գիտեին մեր ռազմական կարողությունները, ոչ էլ գիտեին Ադրբեջանի ռազմական կարողությունները, եւ այդ իսկ պատճառով վարում էին այսպիսի, կարելի է արդեն post factum արձանագրել արկածախնդրի քաղաքականություն։ Եվ այս ամենի գագաթնակետը իհարկե 2020-ի հուլիսյան էսկալացիան էր, երբ մի լոկալ գործողության արդյունքում շատ գլոբալ եզրահանգումներ արեցին եւ նրանք իրավամբ համոզված էին, որ հուլիսյան մարտերի իրավիճակ փոխեցին տարածաշրջանում, որ հայկական բանակը նոր գործոն դարձավ տարածաշրջանում։ Հիշում ես նաև թուրքական մի շարք հայտարարություններ արեցին։ Այս քննադատությունները հնարավոր չի պարզապես չեզոքացնել, պնդելով, որ եթե դուք խոսում եք այդ մասին, դուք Հայաստանը վտանգում եք։ Այս հիմա արդեն եթե արձագանքների մասին խոսենք։ Միջև արձագանքներին անցնելը հենց այդ թեմայի մասին է ուզում հարց տալ, որ տպավորություն չստեղծվի, թե եթե ամեն ինչ այդպես հենց պլանավորված էր, այնինչ եղավ ճիշտ էր, այլ տարբերակ չկար։ Արդյոք Հայաստանի իշխանությունները այդ շրջանում ինչ որ բան կարող էին անել պատերազմը կանխելու համար, երբ որ հիմա հետ հայացք նայում ենք հայ իրադարձություններին, թեկուզ այդ հայտարարությունները չանելով, թե Ադրբեջանը հաստատակամ իր նաև ներքաղաքական շահերը հաշվի առնելով գնալու էր այդ ճանապարհով։ Ես կարծում եմ առնվազն կարող էին հետաձգել պատերազմը, այսինքն եթե մի քիչ ավելի խելամիտ քաղաքականություն վարեին, եթե բանակցեին օրինակ, մեծ հաշվով պետք է արձանագրել, որ այս կառավարությունը առաջին կառավարությունն է Հայաստանի պատմության մեջ, որ հրաժարվել է բանակցել սեղանին դրված փաստաթղթի շուրջ։ Այսինքն նախկինում եղել են մեզ համար անընդունելի փաստաթղթեր, բայց այդ անընդունելու Բայց Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, չէ՞, որ իր այլ կերպ է սկսելու բանակցել, այսինքն բանակցությունների մասին ամեն դեպքում խոսում էր։ Դե տես, մի բան է բանակցությունների մասին խոսել, մի բան է ինչ որ հայտարարություններ անել, օրինակ զրոյական կետից բանակցություններ սկսելու Բայց նշում են, որ նման իրականում նման ձևակերպում չի արել Նիկոլ Փաշինյանը, քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչներից հիմա կդժվարանամ հիշելու։ Չէ, արել է, հստակ արել է, միգուցե եթե ոչ բառացի, հիմա չեմ հիշի, բայց բովանդակային առումով արել է ու այդ շրջանում մեծ հաշվով Հայաստանը որպես այդպիսին բանակցային դիրքորոշում չուներ։ Ու պատճառը այդ գիտելիքների փորձի, որը մինչև հիմա էլ կա, այսինքն եթե նայենք ինչպես են մանիպուլացնում այդ բանակցային փաստաթղթերը, նույն իրավիճակն է մեծ հաշվով։ Ինչ էր ասում Նիկոլ Փաշինյանը օրինակ այդ շրջանում։ Մի քանի հայտարարություններ հիշենք, ասում էր այնպիսի լուծում պետք է լինի, որը ընդունելի պետք է լինի Հայաստանի, Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի ժողովուրդների համար։ Ինչ որ վերացական հայտարարություն, որը բովանդակություն չունեցող ավելին, եթե լուծում լիներ, այդ լուծումը ինչ որ չափով ընդունելի կլիներ բոլորի համար, որովհետև փոխզիջման կամ կոմպրոմիսի վրա հիմնված պետք է լիներ։ Կարող ենք հիշել նաև 2019 թվականի սկզբի այսպես կոչված Մյունխենյան սկզբունքները, երբ բանակցային գործընթացի հետ որևէ կապ չունեցող ինչ որ օրակարգ է բերում, խոսում է Ադրբեջանում մինի հեղափոխությունների մասին, սա էլ պետք է շեշտադրել այդ մտայնությունը, որ մենք այստեղ նստած կարող ենք Ադրբեջանի ներքաղաքական հարցերին վերաբերող ինչ որ գործընթացներ սկսել։ Եթե հիշում ես, Նիկոլ Փաշինյանը 2020 թվականի սեպտեմբերին սպառնում էր հարցազրույց տալ, որը ներքին անկայունություն կստեղծի Ադրբեջանում։ Այդ հարցազրույցը պլանավորված էր հեռարձակել հանրային հեռուստատեսությամբ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին։ Երբ պատերազմի մեկնարկի պատճառով դա տեղի չունեցավ։ Ու նաև այդ
համոզվածությունը, որ ժողովրդավարությունը հիմա շատ լուրջ գործոն է դառնալու Հայաստանի համար արտաքին քաղաքականության մեջ, օգնելու է մեզ ինչ որ հարցում լուծել այս խնդիրները, որ եթե մենք ժողովրդավար ենք դառնում, միջազգային հանրությունը մեզ աջակցելու է եւ այդ խաղաքարտը, այսինքն տարբեր քպայական գործիչներ ասում էին ժողովրդավարությունը կամ այդ սկզբունքները սահմաններ չեն տեսնելու, անցնելու են Հայաստանի սահմանները։ Հեգնական փոստերել էին անում, եթե կհիշես, հա, նույն Շուշիում էին նկարվում, որ մենք տեսեք հանձնել ենք եւ այլ ինչ որ։ Դες դա հա, չգիտեմ ինչպես էլ որակել այդպիսի պահվածքը, երեխայություն ես կանվանեի, հիշեցնեմ, որ Վահան Կոստանյանն էր նմանատիպ հրապարակում արել, հիմա փոխարտգործնախարար։ Այսինքն այս օրինակ այդ դրվագը ցույց է տալիս, որ այդ մարդիկ ավելի շատ հետաքրքրված էին ներքաղաքական խոսույթներով, այսինքն այն, որ իրենց մեղադրում էին, որ եկել եք տարածքներ հանձնել, փողել հանձնել, քան իրական բանակցային գործընթացով, բայց քանի որ հիշատակեցինք այս նաև մեղադրանքները, պետք է նշել, որ հիմա ընդդիմությունը նախկին իշխանությունները երբ քննադատում են Նիկոլ Փաշինյանին ապակառուցողական ոչ ռացիոնալ քաղաքականություն վարելու մեջ, նրանք հենց առաջին իսկ օրվանից հեղափոխության ավարտից հետո սկսեցին մեղադրել նոր կառավարությանը այդ զիջողական քաղաքականության մեջ, հենց այդ խոսույթը առաջ բերվեց, որ եկել են հողերը հանձնեն, դրանով իսկ դրթելով նաև նրանց լիներ ավելի պոպուլիստ, ցույց տալ, որ նրանք ավելի հայրենասեր են, քան նախկին իշխանությունները, սա քաղաքագիտական գրականության մեջ լավ բացատրված երևույթ է, երբ անցումային վիճակներում գտնվող քաղաքական ռեժիմները օգտագործում են ազգայնական, պոպուլիստական խոսույթները համընդհանուր մոբիլիզացիա ապահովելու համար եւ Հայաստանի պարագայում դա արվում էր եւ ընդդիմության կողմից եւ իշխանությունների կողմից որպես արձագանք այդ խոսույթների։ Դու նշեցիր, որ գուցե հնարավոր լիներ հետաձգել պատերազմը, սա ինչ որ ձև փոխելու էր դասավորվածությունը կամ ելքը, ինչ ենք կարողանալու անել։ Տես, եթե լիներ իրական ընկալում մեր զինված ուժերի խնդիրների, եթե լիներ իրական քաղաքական կամք ինչ-որ փոփոխություններ իրականացնել զինված ուժերում, ես կարծում եմ, որ հնարավոր էր ավելի լավ վիճակով դուրս գալ այլ պատերազմ։ Ես իրականում կարծում եմ, որ նույնիսկ այն վիճակը, որ ունեինք 20 թվականին, եթե լիներ ավելի արհեստավարժ կառավարում, եթե մի քանի պրինցիպիալ սկզբունքային հարցերի լուծումներ տրվեին, ելի հնարավոր էր ավելի փոքր մասշտաբների պարտություն ունենալ։ Այդ առումով իհարկե վերջնարդյունքի վերաբերյալ մեր պատկերացումները կամ պատերազմի վերաբերյալ մեր պատկերացումները կարող են տարբերվել, օրինակ շատ մարդիկ մտածում են, որ ընդհանրապես հնարավոր է խուսափել պատերազմից, որը եթե օրինակ Նիկոլ Փաշինյանը ընդուներ սեղանին դրված այդ ռուսական առաջարկությունը, պատերազմ չէր լինի, այստեղ կարող ենք էլի քննարկել։ Մի մասը ինձպես մտածում են, որ միգուցե հնարավոր չէր խուսափել պատերազմից, բայց հնարավոր է հետաձգել, բայց մի բան հստակ է եւ միանշանակ է։ Կառավարությունը ընդհանրապես ջանք չի գործադրել այդ ուղղությամբ, այսինքն խուսափելու կամ հետաձգելու ուղղությամբ։ Եվ ինչ որ չափով, ինչպես արդեն նշեցի, լեգիտիմացրել է Ադրբեջանի գործողությունները։ Ինչպես սկզբում նշեցիր, մի քիչ էլ արձագանքների մասին խոսենք, առհասարակ նման քննարկում դաշտ բերելը որքանով է ճիշտ եւ ոնց են արձագանքում տարբեր քաղաքական թիմեր, նաեւ քաղաքասարակության ներկայացուցիչներ։ Տես, կարծում եմ բնական է, որ Քոչարյանի այս հայտարարությունը օգտագործվում է իշխող թիմի կողմից իր ներքաղաքական նպատակներով։ Դա քաղաքական պայքարի մաս է, այսինքն Քոչարյանը նույնը անում է նաև իշխող կուսակցության տարբեր ներկայացուցիչների հայտարարությունների մասով։ Բայց ինձ համար մի քիչ տարօրինակ էր, երբ կարծես թե անկախ մարդիկ սկսեցին կրկին Քոչարյանի անձը մի կողմ թողնելով, սկսեցին այս քննարկումները Հայաստանի կառավարության գործողությունների օրինակ 18-20 թվականներին 18-ից 20 թվական ընկաժամկատվածում ներկայացնել որպես ինչ որ սադրանք Հայաստանի պետականության դեմ, որպես ինչ որ գործիք, որը օգտագործվելու է Ադրբեջանի կողմից։ Սա առաջին նշանակում է, որ մենք չպետք է քննարկենք, օրինակ, մեր սխալները չպետք է հասկանանք։ Պարզը երբ այդ քննարկումները քաղաքականացված են լինում, ինչպես Քոչարյանի պարագայում ու Քոչարյանին արձագանքողների պարագայում, այդտեղ բովանդակային քննարկում չի ստացվում, այսինքն
մեծ հաշվով փոխադարձ մեղադրանքների ինչ որ իրավիճակ ենք ունենում, բայց այն բոլոր հարցերը, որոնք մենք այսօր քննարկեցինք, կառավարության գործողությունները, իրավիճակին տիրապետելու մակարդակը եւ այլն, սրանք բոլորս լեգիտիմ քննարկումներ են եւ մարդկանց թիրախավորել ու ասել այդ տեսեք, եթե ասեք հանկարծ Ադրբեջանը Հայաստանը լեգիտիմացրել է Ադրբեջանի հարձակումը, այ դուք ինչ որ Հայաստանի դեմ գործողություններ եք իրականացում, սա կարծում եմ այդքան էլ ազնիվ մոտեցում չի։ Նամանավանդ որ այդ մարդկանցից շատերը օրինակ նույն գործողությունները անում են Արցախի պարագայում, մեղադրելով օրինակ Արցախի իշխանություններին, որ նրանց պատճառով օրինակ տեղի ունեցավ 2023-ի սեպտեմբերյան ագրեսիան։ Եվ երկրորդ գործոնը այստեղ այն է իհարկե, որ հիմնականում դաշտը ընտրողաբար է վերաբերվում այսպես կոչված սադրիչ վտանգ պարունակող հայտարարություններին։ Լավ, եկեք արձանագրենք, որ Քոչարյանի հայտարարությունը վատ հայտարարություն է, կարող է օգտագործվել Ադրբեջանի կողմից, բայց սա նշել ու չնկատել իշխանությունների կողմից արվող հայտարարությունները, որոնք ավելի ծանրակշիռ են, քանի որ նրանք են իշխանությունը, որոնք օգտագործում են Ադրբեջանի կողմից Հայաստանի դեմ, չնկատել այն հայտարարությունները, որոնք կարծես թե նույնական են ադրբեջանական հայտարարությունների մեջ, եւս կարծում եմ անազնիվ է։ Կարելի է այդպիսի բազմաթիվ հայտարարություններ հիշել 2022-ից սկսած, երբ մարդիկ հայտարարում էին, որ Լեռնային Ղարաբաղում օրինակ հայաստանյան զորքեր կար, որոնք պետք է դուրս բերվեն, այն պարագայում, երբ միջազգային կազմակերպությունները արդեն արձանագրվել էին, որ հայաստանյան զորքեր Լեռնային Ղարաբաղում չկան, գերիների վերաբերյալ արվող հայտարարությունները, երբ մարդիկ Բաքվում դատվում են, բայց Հայաստանի վարչապետը ինչ որ դավադապաշտական քննարկումներ է անում, թե ով է օրինակ նույն Ռուբեն Վարդանյանին Արցախ ուղարկել, վերջին շրջանի բազմաթիվ հայտարարություններ։ Այսինքն, եթե դու զբաղեցնում ես անկախ տարածությունը, քաղաքացիական հասարակության մաս ես, փորձագիտական դաշտի մաս ես, պետք է ինչ որ օբյեկտիվություն փորձես էլի պահպանել, թե չէ ինչ տարբերություն կա օրինակ նմանատիպ գործիչների ու ԿՊ-ական կամ քոչարյանական ակտիվիստների միջև։ Շնորհակալ եմ Տիգրան։ Ես էլ եմ շնորհակալ։